Պարոն Հակոբյան, Բրյուսելյան հանդիպումը, ինչպես հասկացանք, հոկտեմբերի վերջին չի կանա, կխնդրեմ անդրադառնան, թե ինչու մենք պատրաստենք այդ հանդիպմանը, եւ Նիկոլ Փաշինյանն էլ Բիշկեկ չի եւ Նիկոլ Փաշինյանն էլ վաղը ըստ էության Բիշկեկ չի մեկնելու եւ ռուսաստանցի գործընկերներին չի հանդիպելու, կարծես առերեսվելու խնդիր կա։ Ինչ ենք մենք միջազգային գործընկերների այդ հիմա այս փուլում այսպես վարվում։ Ես նախ ուզում եմ, որպեսզի մենք գնահատականները հստակեցնենք եւ ուզում եմ նշել, որ այս բանակցային բարդ պրոցեսի ընթացքում իհարկե լինում են իրավիճակներ, երբ մենք պարտավորվում ենք այս կամ այն հարթակներում հանդիպումներից եւ քննարկումներից զատ ունենալ նաեւ Հայաստանի Հանրապետության պետական շահը ներկայացնող բացարձակ մեր հնարավորություններին հարիր եւ մեր հնարավորություններից բխող քննարկումների ծավալային որոշակի փոփոխություն, բայց ես ուզում եմ նաև նշել, որ մենք լավագույնս օգտագործում ենք բոլոր այն հարթակները, որտեղ որ մենք տեսնում ենք, որ Հայաստանի Հանրապետության պետական շահը լավագույնս կարողանում ենք ներկայացնել։ Հիմա տեսեք, ուզում եմ ձեզ հիշեցնել 1-2 օր առաջ 3+3 ձևաչափում տեղի ունեցած մեր հանդիպումները արտգործնախարարության մակարդակով եւ այնտեղից հնչող հայտարարությունները այդ հանդիպումների հանդիպման ավարտից հետո, ուզում եմ ձեզ ներկայացնել մեր ձեռքբերումները Գրանադայի հետ հանդիպումից հետո, ուզում եմ ձեզ նաև հավաստիացնել, որ մեր պատկան մարմինները ամեն ինչ անում են, որպիսի բոլոր են հարթակներում, որտեղ որ Հայաստանի Հանրապետություն ներկայացված է, այդ հարթակներում մենք ունենանք առավել ձեռքբերումներ։ Բայց Գրանադայի ի՞նչ ձեռքբերումներ։ Տեսեք, գիտենք, մենք ով չի ճանաչել։ Տեսեք, ես չեմ կիսում ձեր այդ գնահատականը, ուզում եմ ձեզ հիշեցնել, որ մենք ունեցել ենք ոչ, մի վարկյան։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ դեռևս մի քանի ամիս առաջ Հայաստանի Հանրապետությունը եւ Ադրբեջանը միմյանց տարածքային ամբողջականությունը ճանաչել են։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնել մեր հարևան եւ գործընկեր պետությունների կողմից եկող մեր ճանաչված հայրենիքի սահմանները եւ անվտանգությունը պահպանել։